Բարև ձեզ։ Միացյալ Նահանգներ Թուրքիա հարաբերություններու լարվածությունը կշարունակե մնալ գիզագետային։ Այս առումով շարք մթիդորդներ դիտել գուտան, որ երկու տաշնակիցներու միջև անցյալի հարաբերություններու փայլուն օրերը արդեն կպատկանին անցյալին։ Թեմայի մասին ավելի մանրամասն զրուցելու համար Դաղավար Հրավիրաձեմ, սոցիալ-դեմոկրատ հնչագյան գուսակցության կենտրոնական վարչության ադենաբեթ դոկտոր Համպիկ Սարաֆյանը։ Բարի եկածեք։ Բարի դեսան։ Շատեր կդիտարկեին, որ այս 4-ի գործարքեն ետ նախագահ Թրամփ շատ մեծ բադիժներ պիտի դնորինե Թուրքիայի հանդեպ, բայց այդպես չեղավ։ Ինչ կկատարվի այսօր։ Երբեք զարմանալի չէ, որ այդպես եղավ, որովհետև նախագահ Թրամփի ընդհանրապես քաղաքական գործունեությունը և գեցվածքը չի հետևիր ավանդական դրամապանության մեկ կողմեն, և մյուս կողմեն ակնկալել, որ Թուրքիոյ նման տաշնակիցի տարածաշրջանի մեջ մանավանդ կարևոր աշխարհակրական դիրք ունեցող և ներկայություն ունեցող երկրի մեր նկատմամբ պիտի շատ խիստ պատժամիջոցներ նշանակ, մանավանդ Ամերիկայի կողմը, ակնկալելի չէ, որովհետև սա առաջին դեպքը չէ, որ նման իրավիճակ է ստեղծված Ամերիկայի և Թուրքիոյ հարաբերությունների մեջ, եթե վերադառնանք 2005 թվական, երբ դեղի ունենար Իրաքի պատերազմը, հայտնի բարակամ եղավ, երբ Թուրքիան մերժեց Ինջիրլիքեն, ուրեմն մուտքի իրավունք տալ ամերիկյան բանակին, և այդ օրերուն նմանադիպ բավական մեծ աղմուկ բարձրացավ։ Սակայն արդյունքը եղավ այն, որ մնաց աղմուկ, և ոչ մեկ գործնական քայլեր չառնվեցավ։ Այս բարակային միակ գործնական քայլը, որ առնված է այս պահուն, F-35 ուրեմն գործանիչներու, թոթաճուներու ձևով գասեցումն է կամ սարեցումն է այդ մարդոց պատրաստության և վարժություններու։ Ատկե Թուրսվոյ է մեկ կալ չէ արնված, անշուշտ եթե հետևինք երկրի ասենք դարբեր լրատվամիջոցներու կամ քաղաքական գործիչներու գոչերուն, անշուշտ գոչեր եղավ, որպեսզի շատ խիստ բադիժ սահման է, բայց գդրական օրեն մերժեց նույնիսկ հետևել կամ մտածել այդ մասին։ Նկատել դվիք ՆԱՏՕ-ի բարական նշեցիք, մենք կտեսնենք, որ երկույթյուն մգա։ Մեկ կողմը ՆԱՏՕ մտահոգ է Թրամփի հայտարարություններուն հետ կապված և գուզե Թուրքիան պահել իր ձեռքերու մեջ, մյուս կողմը Թրամփ կսպառնա և շատեր կսեն, որ ժամանակի ընթացքին գդրական քայլեր պիտի առնե։ Ինչ է պատկերը։ Պատկերը այն է, որ նախ դեսեք գխոսվի Թրամփի կամ գխոսի Ամերիկայի կամ S-400-ներու և Patriot ուրեմն հրթիռներու մասին, բայց չի խոսվի այն մասին, որ Թուրքիա միաժամանակ ֆրանսական Eurosam կոնսորցիումի հետ բանակցություններու մեջ է, որ նաև պաշտպանական հրթիռներ ներմուծ է։ Այսինքն այնպես մի չէ, որ Թուրքիո հետ Թուրքիո-Ամերիկյան հարաբերությունները հոս բարձ նաև տնտեսական հանգամանք կա, այսինքն միլիարդավոր դոլարներու հարց կա, և Թուրքիո առաջին արարգություն այն էր, որ երբ հունվարին առաջարկ ներկայացվեցավ Ամերիկայի կողմէ այդ Patriot այդ հագահրթիռային ուրեմն համագարկի ներմուծման համար, պայմանները շատ խիստ էին Թուրքիո համար և չընդունեցին, և Թուրքիո կորզացեց այդ իրավիճակը Ռուսիայի հետ բանակցությունների մեջ մտնելու համար, արդյունքը եղավ այն, որ մարդին շատ ավելի լավ պայմաններ դրամատրվեցան, բայց քանի որ Թուրքիոյ դարձել ինքը Ռուսաստանի Թուրքիո հարաբերությունները կամ այդ քորձարկը առաջ կացած էր, Թուրքիա շարունակեց։ Այսինքն ես կգարձեմ, որ ցեվումը քաղաքական խաղ է, որ մեզ ուզի օգտվել Թուրքիան, որպեսզի շատ ավելի լավ պայմաններով ձեռք բերի ամերիկյան Patriot հագահրթիռային համագարկը։ Բարձ է, մենք գիտենք, որ շատ կարևորը սպիրկմը ունինք Ամերիկայի մեջ, այս խնդրին գաբակցությամբ ամերիկայությունը որոշ ընելիքներ ունի, ինչ կգարձեք դուք։ Չեմ կարծել, որ մենք ընելիք պիտի ունենանք, և չեմ ուզեր նաև գրգին մենք հույսով լեցվինք, սին հույսերով լեցվինք ցեղասպանության ճանաչման հարցի շահարգման հերթական էպիզոդի հետ, որովհետև ես այսօրվա պես կհիշեմ 2005 թվականին, երբ դեպի ունենար 95-ամյակի ցեռնարկները Վաշինգտոնի մեջ, ուրեմն բավական այսպես լուրջ ցեռնակ տեղ ունեցավ գոչու Cannon Building
սենատի սենատորներու այդ սրահի մեջ, որում մենք ալ ներգայինք, և յուրականչուր պեմ պարսացող սենատեր կամ կոնգրեսմեն գխոսեր ծեղասպանության մասին, և էդո գսեր երևի հիմա եկածը ժամանակը որպեսի ճանշնակ ծեղասպանությունը, որպեսի բաճենք Թուրքիո։ Այսինքն ոչ թե ճանշնակ ծեղասպանությունը, որովհետև արտարության և հանուն արտարության, հանուն մարդկության, այլ որպեսի բաճենք Թուրքիո։ Եվ այսպես դասնյակ, ես անցամ ներգա է այդտեղ, դասնակ այսպես եկան շարան-շարան և այդ խոստումները դվին, և հետո դուրս եկան և ոյ մեկ բանդեղը չունեցավ։ Այսինքն բեկչե մենք հերթական անգամ խապվինք և հույսով լեցվելով մտածենք, որը հիմա եկավ ժամանակը, որովհետև շատ ավելի այսպես ոչ բարգեշտ գործընթաց մտե եկան, ամբողջ աշխարհում մենք ցեղասպանության ճանաչման հարցի վերաբերյալ, և մենք միամտորեն անընդհատ այս խաղի մեջ գինանք և թասեր չենք քաղել, կարծեք, որովհետև նույնը տեղի ունեցավ Իսրայելի մեջ մի քանի անգամ, երբ որ Թուրքիա հարաբերություն, ոյ եմ եկ երկրորդ որ Թուրքիա հաշիվ գուզե կամ հարց գուզե լուծել, անպայման ցեղասպանության հարցը առաջ կբերե, և հետո այդ հարցը կմերնի, որովհետև հարցերը արդեն կկարգավորեն։ Ամենես որ ամերիկայական տեսանկյունեն, չեմ կարծել, ոյ եմ եկնելի կմանամատ այս վարչակարգի Թրամփի ներկայությամբ, որ ոյ եմ եկ ինչպես որսի ավանդական կամ տրամփանական գործընթացներով գործունեության չի հետևիր, այնպես որ ակնկալել որևէ այսպես պատասխանատու մոտեցում մենք չենք կրնարը սպասել։ Գիտեք, մենք վերջին անգամ միասին գզրուցեինք գար գործընթացը Թրամփը բաժելու, սակայն այս օրերուն ըստ երևույթին Թրամփի իրավիճակը ավելի հանգիստ է, շատ էր գխոսին, գուցե դուք չհամաձայնիք, որ ինք գլխավոր տեկնածուն է առաջիկա ընտրություններու, առաջիկա դարվան նախագահական ընտրության հաղթանակ արձանագրելու առումով, ինչ է պատկերը իրական։ Իրական պատկերը այն է, որ նորեն պիտի գրկնեմ, որ գործունինք ոչ ավանդական գերբարիմը հետ, որ մեծ վնաս աստուց Ամերիկայի նախակահի նախակահի ցարոպես պաշտոնի հեղինակության, լրջության և ամենակարևորը 2000 դարեն ավելի դեղի ունեցած ավանդության։ Այսինքն Ամերիկայի մեջ այո կան շատ օրենքներ, որոնք կսահմանապակեն կամ կսահմանեն նախակայում իրավասությունները, բայց կան գարկմը ուրեմն ավանդություններ, որոնք այնպիսի ուրեմն ավանդություններ են, որոնք օրենքի համազոր դարձած են։ Եկավ այս անձնավորությունը ամբողջ այդ ավանդությունները խորդագեց, ուղղակի փշրեց և առաջացուցած իր այսօրվա ամերիկյան հասարակության մեջ այս հագասությունները, որոնք ավելի կխորանան, մանավանդ սպիտակ ուրեմն ոչ ուսյալ ամերիկացիներու, որոնք տարիներով իրենց մեջ այդ ցևոմը ռասիզմի, խտրականության այդ սկացումներ ունեցած են, բայց քանի որ ամբողջ հասարակությունը շատ ավելի առաջ կացած էր, այդ մարդիկ հնարավորությունը և նաև համարձակությունը չունեին արդահայտվելու, այսօր այդ մարդոց լեզուն բացված է։ Եվ իր հույսը այն է, որ այդ մարդիկ որքան ինքը այս հարցերը ավելի սրացն է, և վերջերս այս անցյալ շաբաթ շատ ավելի սուր հարցակումը սկսավ էր Սև, ուրեմն Սևամորտ կոնգրեսականին, որ հանձնաժողովի նախագահն է, Բոլտիմոր քաղաքեն է, որ մեծ ամուսնությամբ Սև են, և անոնց անվանելով ուրեմն արնետներով ողոված քաղաք, վիրավորեց ուղղակի։ Ուղղակի վիրավորեց և գշարնակի վիրավորել։ Հույս այն է, որ ինքը այնքան պիտի այդ սպիտակ զանգվածը, ընդրազանգվածը կարողանա այսպես ոգևորել, որ անոնք պիտի քան և պիտի ընդրեն իրեն, որովհետև շատ հստակ մեկ բան կա, եթե ինքը միայն պիտի հենի այդ ընդրազանգվածի վրա, անկարելի է, որ ինքը կարողանա ընդրվել, պարզապես թվապանությունը այդ հնարավորությունը չի դար իրեն, և ինքը հիմա վտանգի մեջ է, որովհետև նախորդ ընտրության ժամանակ իրեն ընդրեցին շատեր, որոնք ուղղակի փոփոխություն կգնգալեն, այսինքն ոչ թե իրեն ընդրեցին, այլ չընդրեցին Հիլերի Քլինտոնին, այսպես էր։ Բայց եթե հիմա հանրապետական դեմոկրատներու կողմէ մասնակիցը լա ընտրություններուն անցումը, որ շատ ավելի ուրեմն լուրջ քաղաքական գործունեություն ծավալած մեկը լա, և ընդունելի լա այդ ընդրազանգվածի կողմէ սպիտակներու, մեծ դժվարություն մի դունենայինք, հագարակ իր հրած քայլերուն, միակ թշպախտություն այն է, որ այս տարիներու ընթացքին իր գործած ավերը շատ երկար ժամանակ պիտի դեպի, որպես այդ հասարակության այդ փնույթը, երևույթը
կարողանա պարադի, ինչ որ ձևով նաև թարմանել այդ վերքերը, որոնք հիմա խորը վերքերը, որոնք է գալաչացնե ամերիկյան հասարակության մեջ։ Վերջին հարցս միայն, Հագիրջ, այս բոլորին մեջ այսօրվա Հայաստանը որևէ ակնկալիք պետք է ունենա Թրամփի իշխանությունեն։ Մենք նկատեցինք մի քանի կարևոր այցեր, Ջոն Բոլտոնի այցը, հայաստանյան պատվիրակություններու այցելությունները, որ դակավին պիտի շարունակվին վարչապետի այցելությամբ առաջի ամիսներուն։ Ակնկալիք ունի Հայաստանը Միացյալ Նահանգները։ Ակնկալիքը պիտի լա չափեն ավելի առարգայական, չափեն ավելի չոր հաշվարկներու իման վրա, այլ ոչ ռիսկացական։ Հստակ է, որ Ամերիկայի համար Հայաստանի հետաքրքրությունը, որպես Հայաստանի, որպես պետության, մեծ առնչություն ունի սահմանագից ըլլալով Իրանի հետ մեր։ Եվ բոլոր քաղաքական այսօրվա երևույթները, որ կան, կամ հետաքրքրությունը, որ կա ավելի այսպես բարձրացված, նաև ադոր հետ առնչություն ունի։ Այսինքն, շատ կարևոր է Ամերիկայի համար, որպեսզի կարողանա բոլոր Իրանի սահմանով սահմանագից երկրներով հետ ունենալ հարաբերություններ եւ կարողանա ինչ որ ձեւով ասոցիացիա ունենալ, որբեսի եթե օրը կա, կարողանա մեկուսացնել Իրանը։ Շահագալչուն, պիտի հայտնեմ, հիշեցնեմ, որ հյուրս Սետա Հոգեն գետրոնական վարչության ադենաբեդ դոկտոր Համպիկ Սարաֆյանն էր, խոսեցանք Միացյալ Նահանգներու վերջին զարգացումներու մասին։